Հակակոռուպցիոն կոմիտեում ավարտվել է կաշառք տալու, ստանալու, կաշառքի միջնորդություն կատարելու, պաշտոնական փաստաթուղթ տապորինի ձեռք բերելու դեպքի արտիվարուցված քրեական գործի նախաքննությունը։ Խոսքը վերաբերում է հանցավոր ճանապարներով վարորդական իրավունքներ ձեռք բերելուն։ Կատարված նախաքննությամբ պարզվել են մի շարք հանգամանքներ, որոնք մեր նկարահանող խմբի հետ զրույցում նախաքննական մարմինը մանրամասն ներկայացրել է։ Տեսանյութում ներկայացվում է նաև հանցավոր ճանապարհով վարորդական իրավունքներ ձեռք բերելու մեխանիզմները, որոնց վերաբերյալ էլ կայացվել են մեղադրական եզրակացություններ։ Իսկ մենք մեր եթերից շարունակաբար ներկայացնելով այս օրինակ դեպքեր, մեր քաղաքացիներին վերստին հորդորում ենք զերծ մնալ ապօրինի ճանապարհով վարորդական իրավունքներ ձեռք բերելուց և հարգելու կարևորել ձեր և այլոց կյանքի իրավունքը։ Չնայած ամենատարբեր իրազեկումներին և հորդորներին, ցավոք սրտի շարունակում է գործել ապօրինի ճանապարհով վարորդական իրավունքներ ձեռք բերելու արատավոր պրակտիկան։ Ըստ էության, հանրության որոշ զանգված չի ուզում ընդունել, որ ղեկին նստելով առաջին հերթին գործ է ունենում մարդկային կյանքերի հետ, այդ թվում իր կյանքի։ Հակակոռուպցիոն կոմիտեում ավարտվել է այսօրինակ բնույթի հանցագործությունների դեպքերով հարուցված քրեական գործի նախաքննությունը, կազմվել է մեղադրական դատավճիռ։ Նախաքննական մարմինը ներկայացնում է պարզված հանգամանքները և հանցավոր մեխանիզմ։ Մասնավորապես պարզվել է, որ Սպիտակ քաղաքի բնակիչը, ով աշխատել է Սպիտակի պետական քոլեջում, բացի այդ անցկացրել է նաև մասնավոր դասընթացներ վարորդական վկայականներ ստանալու համար, քննություններ հանձնելու համար, ճանաչել է ոստիկանության, ճանապարհային ոստիկանության Երևանի հաշվառման քննական բաժնի պաշտոնատար անձին դեռևս 10 տարի առաջվանից։ 2019 թվականի վերջերին Սպիտակ քաղաքի հիշյալ բնակիչը, քանի որ բազմաթիվ անձանցից ստացել է առաջարկներ կաշառք տալու միջոցով վարորդական վկայական ստանալու վերաբերյալ, դիմել է իր ծանոթ ճանապարհային ոստիկանության Երևանի հաշվառման քննական բաժնի պաշտոնատար անձին։ Հիշյալ անձի հետ ձեռք է բերվել համաձայնություն կաշառքի դիմաց ձևական քննություն հանձնելու և վարորդական վկայական ձեռք բերելու վերաբերյալ, ապա փորձել են ի կատարածել համատեղ մտադրությունը։ Հիշյալ պայմանավորվածությունը ձեռք բերելուց հետո 2019 թվականի վերջերից մինչև 2021 թվականի հուլիս ամիսն ընկած ժամանակահատվածում Սպիտակ քաղաքի հիշյալ բնակիչը ընդհանուր շուրջ 4 տասնյակ անձանցին ստացել է կաշառքի առարկա հանդիսացող գումարները, որոնք փոխանցել է հաշվառման քննական բաժնի պաշտոնատար անձին, այդ կերպ օժանդակելով վերջինիս կողմից առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու։ Մասնավորապես պարզվել է, որ Սպիտակ քաղաքի հիշյալ բնակիչը ընդհանուր քաղաքացիներից ստացել է 3.010.000 դրամ, որից առանձնապես խոշոր չափերով 1.400.000 Հայաստանի Հանրապետության դրամը փոխանցել է հաշվառման քննական բաժնի պաշտոնատար անձին հիշյալ քաղաքացիների, այսինքն կաշառք տված կամ նրանց կողմից ներկայացված անձանց գործնական քննությունները դրական գնահատելու համար։ Ի վերջո, պլանավորված հանցավոր սխեման փաստորեն հաջողվել է իրականացնել։ Ընդ որում, այդ փաստը քողարկելու համար անձիկ հավասարակշռված տարբեր միջոցներ են ձեռնարկել։ Օրինակ, առաջին քննությունը գնահատել են բացասական, հետո արդեն դրական։ Քրեական գործի նախաքննության ընթացքում 39 անձ ենթարկվել է քրեական հետապնդման։ Պաշտոնատար անձին մեղադրանքի առաջադրվել առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու, պաշտոնական լիազորությունները չարաշահելու և պաշտոնական կեղծիք կատարելու համար։ Մասնավորապես մի քանի դրվագով կատարված նախաքննության պարզվել է, որ քննությունները հանձնող անձինք, ովքեր տվել էին կաշառքը կամ նրանց կողմից նրանց օգտին գործողություն կատարելու համար այլ անձինք էին տվել կաշառք, պատշաճ կարգով չեն հանձնել գործնական քննություններ և քննություն ընդունող պաշտոնատար անձը քննություն ընդունելու վերաբերյալ կազմված արձանագրություններում ակնհետ կեղծ տեղեկություններ է մտցրել այն մասին, թե իբրև քննություն հանձնող հիշյալ անձինք կատարել են կառավարության համապատասխան որոշումներով սահմանված գործողությունները ճշտությամբ։ Մինչդեռ այդ անձինք նշված գործողությունները իրականում չեն կատարել, քանի որ չեն տիրապետել տրանսպորտային միջոց վարելու գործնական հմտություններին։ Բացի վերանկարագրված դրվագներից քրեական գործի նախաքննությամբ ձեռք է բերվել նաև այլ հանգամանքներ։ Պարզվել է, որ երկու անձ 2021 թվականի մայիս և հունիս ամիսներին համապատասխանաբար դիմել էին Սպիտակ քաղաքի բնակչին կաշառքի միջոցով վարորդական վկայական ստանալու հարցում աջակցելու համար։ Սպիտակ քաղաքի բնակիչը ստացել է նրանցից կաշառքի առարկա հանդիսացող գումարները, սակայն քանի որ այդ ընթացքում նախքան այդ անձինք կհանձնեին տեսական քննությունները, պաշտոնատար անձը ազատվել է զբաղեցրած պաշտոնից, արդյունքում Սպիտակ քաղաքի բնակիչը իր կամքից անկախ հանգամանքներով կաշառք ստանալուն օժանդակելու հանցագործությունը ավարտին չի հասցրել և քանի որ արդեն իսկ պաշտոնատար անձը հիշյալ պաշտոնը չի զբաղեցրել և ի պաշտոնը չէր կարող կաշառք տվող անձանց օգտին ակնհայտ ապօրինի գործողություն կատարել,
Կաշարքի առարկան չի փոխանցել նշված պաշտոնատար անձի։ Հանցավոր դրսևորումներին մասնակցություն ունեցող անձի կարթեն մեղադրյալի կարգավիճակ ունեն, իսկ պաշտոնատար անձը նաև ազատվել է աշխատանքից։ Կաշարք տված անձանց, ովքեր կաշարքի դիմաց ստացել են վարորդական վկայականներ, մեղադրանքներն առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական նորոշ գրքի 312-րդ հոդվածի առաջին մասով կաշարք ստանալու համար, ինչպես նաև տրանսպորտային միջոց վարելու իրավունք վերապահող պաշտոնական փաստաթուղթ հանդիսացող վարորդական վկայական ապօրինի ձեռք բերելու համար։ Եվս մեկ անգամ մեր քաղաքացիներին իրազեկում և կոչ ենք անում, զերծ մնացեք ապօրինի ճանապարհով վարորդական իրավունքներ ձեռք բերելուց, արժևորելով մարդկային ճակատագրերը, կարևոր համարեք ղեկին նստելուց առաջ այն կառավարելու կարողությունը և երթևեկության կանոններին տիրապետելը։